կեղտը ուղղակի ցես ծորում է։ Այ մարդ ոնց կարա մի հատ հեղուկը այս հենց սաղ մաքրի բնաջնջի։ Բայց լավ իմաստով էլի, հələ նայեք։ Ցանկացած տիպի ժանգ, յուղ, կեղտ։ Բառի բուն իմաստով հանում ա ցանկացած կեղտ։ Աչքերիս չէի հավատում, որ էս նյութը կարա ուղղակի սենց ամեն դետալ մաքրի։ Ընդամենը փչում ես էս նյութը։ Գազ կլինի, գազօջախ կլինի, այսպես դուխովկայի ամեն ինչ։ Փչում ես, դնում ես ինչ-որ տոպրակի մեջ։ Դաժե կարաս չդնես, տոպրակի մեջ դնում են նրա համար, որ գոլորշի լինի, տաքության հաշվին իջնի էդ յուղը։ Բայց առանց դրա էլ, դրանով էլ իդեալական կերպով հանում ա ցանկացած կեղտ։ Էն յուղը, էն թավայի ու գազօջախի վրա եղած ամեն դետալ ուղղակի բնաջնջում ա։ Էս ոգևորությունս իզուր չի։ Տանը ինչ կա, չկա, ինչ գտել եմ, մաքրել եմ։ Առանց երկար բարակ տանջվելու ուղղակի հեռացրել եմ։ Փչում ես, թողնում ես առնվազն 15 րոպե։ Всё, մաքրում ես, ու էլ ոչ մի տեսակ հետք։ Այ մարդ, թողում եմ արտիկուլը, գնացեք պատվիրեք, քանի դեռ կա, ու շնորհակալությունն էլ կասեք, կասեք, չեք ասի, ջաններդ սաղ։